Geçen müşavir türlerine değilsin. Bir kopyada bir hasreti. Aslen esen bu imanlar kolin iş gerenci kanı hikayesini affedin. Sirdin, avetiz, desken saparken Hristus işin çok ne yarın ne gariz. Nara tangali ammen mişin çiğit, kırkçı mehmanuş bulmunk ne gariz. Կարոտի անուն վշնից ու ցավից պետք չէ աղքաշել հառաչել ընդերջ, վիճակ են գցել, բացվել է բախտս, մեր դարդին դարման անուն։ Եվ շարունակություն կարդ։ Շատ, հիմա ուզում եմ մի քանի բան ասել, որտեղից սկսեց բախտագուշակությունը Հաֆեզի տողերով։ Ուրեմն Հաֆեզը երբ մահացավ, պատկերացրեք 14-րդ դարի, 17-րդ դարի մասին, 7-րդ դարի, պատկերացրեք Հաֆեզին երբ ուզում էին քաղաքում իրեն թաղեին, մոլերանդ մարդիկ չէին համաձայնվում, ո՞նց կարելի Հաֆեզին, որ ամբողջ իր գազելները հեղեղված է գինով, քաղել քաղաքի միջով։ Մարդիկ էլ կային, որ ուրիշ կերպ էին Հաֆեզ մեկնաբանում, որ դա գինին արբեցման խորհրդանիշ է, այն վիճակն է, որ դու վերանում ես և դեպի երկին, դեպի կատարելիք։ Վեջ բացվեց, վեջ առաջացավ, ո՞նց անենք, ինչպես անենք, մի հոգի իմաստուն մարդ առաջարկեց, տեսնենք Հաֆեզը ինչ է առաջարկում, բերեցին մի երեխային, գիրկը բացեցին, երեխա, որ անմեղ, սա գրել է Էդվարդ Բրաունը իր հայտնի գրքում, այսինքն բավական ուսումնասիրություն արելակ մեծ պատմաբանը, բերում են մի փոքրիկ տղայի, ասում են բացին, բացում են և այս տողն է գալիս, որ ես հիմա մի այս շատ բանի ստեղծական չան, մի այսպիսի տողա գալիս, որ ինչ բույթ, այսինքն թող կատարելությունը, թող բարձյալը որոշի, որ ես մեղավոր եմ, թե անմեղ, դու այդ կարգավիճակում չես, որ որոշես, որ ես որտեղ այն տեղը, շատ սիրոն բանաստեղծությունը, դու կանգուզեք, երբ կարդում են, դա պատկերացրել, նույնիսկ այդ մոլերան մարդիկ համաձայնվում են, որ Հաֆեզին քաղաքում թաղել, և ոչ թե քաղաքից։ Եվ այդպիսով հետագային իհարկե շատ գեղեցիկ այդ են դարձվում ընդեղ, հիմա ամուսնանա մի օր առիթ ունենաք, բախտ ունենաք, որ գնաք Հաֆեզի դամբարանը, մենք այս տարի ապրիլին որոշել ենք մեր խմբով, որ գնում ենք այնտեղ փոքրիկ շնորհանդես անել Հաֆեզի դամբարանի մոտ, նկարներ են ցույց տալու։ Բայց իսկ ձեզ, նախ ասեմ, ինչու են Հաֆեզը այնքան սիրված է եղել, այդ ժամանակներից սկսեց Հաֆեզի գրքով անընդհատ բախտագուշակություն անել, նույնիսկ Շահաբասը, Սեփևյան Շահաբասը, երբ ուզում էր Հաֆեզի վրա հարձակվել, ասաց՝ գիրքը բերեք Հաֆեզին, իմանամ Հաֆեզը ինչ ասում, և երբ Հաֆեզը գազելի մեջ ասում էր, որ այո, դու հաղթահարես և բան, գազելների միջից տողերից ուշակեց հարձակվեցին, տավրիս և գրավեց, այդպիսով ծանութա Հաֆեզի է ուշակությունները սիրտը։ Հավակվում են հիմա ինչպես է, ձմերնամուտը իրանում մեծ շուկով ուշում են, տարվաղ են երկար գիշերը, հավակվում են իրա շուրջ գերդաստանով և այսպես բացում են Հաֆեզը, հիմա ձեզ կասին, և իմ ասում մարդ որտեղ նոր ուզին էր մույն ձեզ նշանում և հար հասարակ, ծանկացած ժամանակ, կարող եք իսկ իրկը ձեր աչկերը պակեք, յոտ կանգան դխեք, կալիս է ձախ էջը, ձախ էջը կարծում եք և որը սկսում եք Հաֆեզին։ Ձեզի համար մի քանի բան կարևոր է, նախոր պետք է անպայման, դե բնականաբար խորհուրդ տանել, երկրորդ հերթին պետք է խորհուրդ տանելուց հետո Հաֆեզին օրհնել, Հաֆեզի համար մի փոքրիկ օրհնանքի խոսք ասել,
Եվ երրորդ երթին այսպես մի շատ սիրուն խոսք կա, ուրեմն ասում պետք է այսպես մի բան են ասում, Հաֆեզ մշակությունը կարդալուց առաջ, ով Շիրազյան Հաֆեզ, խնդրում եմ հանուն Աստծո, եւ ոչ Շախեն Աբաթին, Շախեն Աբաթ իր կնոջ անունն է, որ շատ էր սիրում, հանուն Աստծո, եւ հանուն քո Շախեն Աբաթի, ինձ խորհուրդ տա, դու հիմա ես ինչ անեմ, ինչպես անեմ, եւ ինձ ասա այն ինչ որ բարինը, եւ այդպեսով 7 անգամ ողում են, դե պարսպաստան որոշել, անպայման ծախս երկում լինի, երկը գիրք անպայման ծախս երկում լինի, եւ այդ ձեռքով բացեն. Պարսկաստան բացում են աջ կողմն են տարդում, մենք որովհետև ծախից աջ են ծախ տարդում։ Ձեր անունը ինչպես է? Շատ ես խնդրեմ, խորհուրդ տալեմ։ Բարձրան որդություն է։ Խորհուրդ տալեմ է տարդում։ Հիմա, ավորդը չէ, ավորդը չէ, ավորդը չէ, ավորդը չէ, որտեղ ես պարտավոր եմ պարսկական բանի սպարտանի մի համար հարկեց։ Մի քիչ պարտացեք, ինչ որ Տոն է շատ բարդ տեսեր, այո, մենք բոլորը սպասում ենք, որ ավելի հեշտ եւ արագ կստացվի, բայց փաստորեն ապագան իմանալը այդքան էլ հեշտ գործ չէ։ Բայց ինձ թվում է, մեր զանգակի աղջիկները նկարեցին այս ամբողջը եւ մեր կայքում ինչ որ մի տեղ կդնենք, ովքեր կցանկանան, այնտեղից կարող են օգտվել։ Այսպես կարդում են Հաֆեզը եւ իմաստուն մարդը արդեն գործը տալիս, որ գազելը մեկնաբանում է ձեր, արդեն Սիրազյան կարող հասկանա, որ ես մի կարծիք եմ։ Եթե ձեզ համար կուղարկեմ, ձեզ ինչ է խորհուրդ տալի Հաֆեզը։ Մեզ քան ցեսը այսպիսին է, հաստատ շատ է հարցում եք, թե գաղտնիք է։ Եթե գաղտնիք չի, կարդացեք։ Լուսներեսին սիրելուց բացի, սիրտս ուրիշ բան էլ չի հասկանում։ Ինչքան խրատում խորհուրդ եմ տալիս, միևնույն է, նա չի հանգստանում։ Որ խրատաբան հանուն առաջի խոսիր միմյանց գինուց, գավաթից, քանզի իմ մտքում այս երկու նախշից ավելի սիրուն նախշ չի դրոշվում։ Իմ Վարդերես Յար, իմ Աստուն Սարի, շտապիր և ինձ բեր ալ կարմիր գինի, քանզի ոչ մի միտք, քան միտք այս հաջող սիրտ ում չկա, չի ապրում։ Իմ կապայի տակ Զուրկ Մատյանի պես ամուր պահում եմ, հատաղակը ես, զարմանալի է, որ նենգությունս, նրա թերթերից գետին չի թափվում։ Մի օր վերջապես ես վառվելու եմ կարկատան, մաշված խուրցս ամպիտան, քանզի գինետան ձեր վաճառողը միթասի դիմաց այն չի ընդունում։ Յարերը նրա ալ կարմիր գինով զվարճանում են լոկայն պատճառով, որ այդ պատվական էակը իր մեջ ճշմարտությունն է միայն բարփակում, սիրտս գերող շուրթերն ու սիրուն հայացք։ Իսկ դու ասում ես, փակիր աչքերը, ով ձեր քարոզիչ, քո այս քարոզը էլ իմ գլխի մեջ չի տեղավորվում։ Ու այսպես շատ շատ բարեկալություն թող մնացածը կանցնենք։ Այո, մարդի բաները հաստատ այդտեղ կան, դա առանց ինքը կարդակ։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեզ համբերության համար, Ժորժ Աբրահամյանի թարգմանության համար և այս ամեն գուշակությունների համար, Տիգրան Գրիգորյանի խմբագրության համար, Սիրելի Դավիթ Գյուրջինյանի, Ժորժ Աբրահամյանի ստիպելու և ներշնչելու համար, այս թարգմանական նախագծի ղեկավար Հասմիկ Եղիազարյանին, որ այս ամեն ինչին շատ խրտացավ և բարեխղճորեն մոտեցավ և ավարտին հասցրեց, և նաև իհարկե ուզում եմ հրավիրեմ հարգարժան պարոն դեսպանին ողջունի խոսք ասելու համեցեք ցույց տալ։